100 անուն պաստար, 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ սրահներում։ Խնդրեմ տիկին ազրը։ Շնորհակալ եմ։ Հարցս ուղում եմ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար տիկին Ժանա Անդրեասյանին։ Պատմության մեջ առաջին անգամ Երևանում տեղի ունենալու ծանրամարտի Եվրոպայի առաջնություն։ Պարզ է, որ նման կարևոր իրադարձության կազմակերպչական հարցերը պետք է լինեն բարձր մակարդակի։ Հայաստանը ժամանելու 40 երկրներից շուրջ 380 մարզիկներ, բավականին մեծ պատվիրակություն։ Ինչ փուլում են գտնվում այժմ հենց կազմակերպչական հարցերը պատվիրակությունների ժամանման, տեղակայման և հատկապես ավտակության ապահովման տեսակետից։ Արդյունքը պատասխանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Շնորհակալություն հարցի համար, ճիշտ եք, մենք բառացիորեն այս շաբաթ ուրբաթ օրը ապրիլի 14-ին կունենանք Եվրոպայի ծանրամարտի առաջնության բացման արարողությունը և շատ մեծ ծավալով նախապատրաստական աշխատանքներ են ընթացել, որպեսզի բարձր մակարդակով կազմակերպենք ամբողջ առաջնությունը, ընդ որում աշխատանքները ընթացել են մի քանի ուղություններով, մենք ամբողջությամբ վերանորոգել ենք և պատրաստել ենք Կիլիկիա մարզադաշտը, որտեղ անցկացվում են մարզումային հավաքները մասնակցող երկրների, մենք ամբողջությամբ վերափոխել ենք մարզահամերգային համալիրի ներքին կառուցվածքը, որպեսզի կարողանանք միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան իրականացնենք նաև ամբողջ առաջնությունը։ Դուք նշեցիք մասնակից երկրների թիվը, իհարկե մեծ թվով մասնակցություն ենք ակնկալում նաև ոչ մարզիկների, այսինքն պատվիրակությունների ավելի մեծ թիվ կունենանք, և անվտանգության բոլոր միջոցառումները հաշվի են առնված, արված է ամբողջ անհրաժեշտ աշխատանքը, մենք ակնկալում ենք, որ կունենանք մասնակցություն նաև Թուրքիայի հավաքականից Ադրբեջանն է հաստատել իր մասնակցությունը, և ես կարծում եմ, որ առաջնահերթ է, որպեսզի կարողանանք պատշաճ անվտանգություն ապահովել բոլոր պատվիրակությունների մասնակցության համար։ Վստահ եմ, որ դա կարողանանք անել, որովհետև մարտի 25-ին մեր երկիրը ընդունեց Թուրքիայի ֆուտբոլի հավաքականին, բազմահազար հանդիսական կար մարզադաշտում, և մենք կարողացանք շատ բարձր մակարդակով ապահովել նաև այդ խաղի անցկացումը, և որևէ խնդիր կամ որևէ հարցադրում անվտանգության և պատշաճ կազմակերպման մասով չունեցանք, ու վստահ եմ, որ առաջնությունն էլ կանցնի բարձր մակարդակով, ու նաև օգտվելով առիթից մեր բոլոր մարզասեր դիտողներին հրավիրում եմ, որ ակտիվորեն գան ապրիլի 15-ից 23-ը մարզահամերգային համալիրում, մենք ունենալու ենք նաև մեր մարզիկների, կարծում եմ, լավագույն մրցելույթները, և նրանց ոգևորելը շատ կարևոր կլինի, մենք էլ մեդալների մեծ ակնկալիք ունենք, և հույս ունեմ, որ անմիջապես այդ օրերին կվայելենք նաև հաղթանակի բերկրանքը։ Արձագանք ունեք, համեցեք։ Շնորհակալ եմ, փաստորեն ադրբեջանցի մարզիկները հաստատել են իրենց հայտը մասնակցության։ Այո, ճիշտ հասկացա, Տիկին Անդրեասյան։ Այո, հաստատել են, որոշ պահանջներ էին անվտանգության ներկայացրել, որոնք բնականաբար կազմակերպվել են, և ես կարծում եմ, որ դա նաև մեր երկրի և պետական ինստիտուտների կայացածության մասին է խոսում, ու շատ կարևոր եմ համարում, որ մենք կարողանանք ըստ պատշաճի կազմակերպել ամբողջ գործընթացը և ապահովել անվտանգությունը։ Պարզաբանեմ նաև, որ մենք հանդիսանում ենք ընդունող երկիր և միջազգային ֆեդերացիան է, ուրեմն Եվրոպայի ծանրամարտի առաջնության կազմակերպիչը բովանդակային իմաստով, և այստեղ պետք է և կարողանան մասնակցել միջազգային ֆեդերացիայի անդամ բոլոր երկրները, ու սա նաև երկրի վարկանիշի համար շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք նաև ապահովել այդ գործընթացը, ու շատ կարևոր եմ համարում, և Թուրքիայի հետ ուրեմն ֆուտբոլային խաղի ժամանակ մեր հանդիսատեսնել իրեն պահեց շատ պատշաճ մակարդակով, կարծում եմ, որ այստեղ էլ որևէ սադրանքներ չեն ունենա, որովհետև սա նաև մեր երկրի վարկանիշի և մեր երկրի կայացվածության մասին է խոսում։